Օրերս երգչուհի Քրիստինե Եղոյանը դերասան Գոռ Հակոբյանի կնոջը, Հրուշ Մնոյանին ԱՄՆ-ից շքեղ վարդերի փունջ է ուղարկել։ Ծաղկեփնջի հետ ուղարկված բացիկը Հրուշ Մնոյանը իր ինստագրամյան հարթակի սթորի բաժնում կիսվել էր հետևորդների հետ, որտեղ գրված էր. «Աշխարհի ամենալավ մայրիկին, ամեն ինչ լավ է լինելու։ Թող Աստված միշտ ձեր կողքին լինի»։ Նշենք, որ Քրիստինե Եղոյանն այն առաջիններից էր, ով կիսվել էր Գոռ Հակոբյանի դրամահավաքի մասին հայտարարող հոլովակով։ Նա էլ իր հերթին հոլովակ էր հրապարակել, որն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Լուրջ ողջույն։ Նախորդ սթորիների հետ կապված շատ եք հարցեր ուղղում, ասեմ, որ Ամերիկայի լինկի հետ կապված դեռ, քանի որ հաստատված չի, դեռ Ամերիկայի լինկով չեք կարողանա մտնել ու փոխանցումները կատարել GoFund-ով, բայց Money տան միջոցով կարող եք ուղարկել ու բացի այդ կարող եք հետևել Գոռ Հակոբյանի էջին, ինքը անընդմեջ թարմացումներ կանի ու միանգամից հենց իր էջով կտեղեկանաք այն բոլոր նորություններին, որը որ ինքը կտեղադրի, այնպես որ հետևեք Գոռի էջին։ Ես էլ իմ կողմից բոլորին խնդրում եմ, որ յուրաքանչյուրս մեր օգնությունը ցուցաբերենք և ֆինանսապես, և մեր աղոթքներով, ու վստահաբար ամեն բան շատ լավ է լինելու։ Ես ուզում եմ, որ Աստված հնարավորինս շուտ այս ամենը անցկացնի, միանշանակ ամեն ինչ անցնելու է, բայց ուզում եմ աղոթել։ Որքան մեծ էր հայության ցավը Գոռ Հակոբյանի դրամահավաքի կոչի հոլովակից հետո, բազմակի անգամ մեծ եղավ ուրախության չափը, երբ ընդամենը 36 ժամում կարողացան հավաքել նպատակային գումարը։ Հանրությունը լավատեսությամբ ու աղոթքներով Ֆելիքսին ճանապարհում է բուժման։ Այս օրերին համացանցում տարածում է գտել Գոռ Հակոբյանի գեղեցիկ ընտանիքից մի հոլովակ, որտեղ նա կատարում է իր «Սերս կիսեմ» երեք մասի երգը։ Առաջարկում ենք դիտել այս ջերմ հոլովակն առանց մեկնաբանության։ Սերս կիսեմ երեք մասի, որ ոչ մեկի չպակասի, ուր էլ տանի կյանքի ճամփան, Աստծո խաչը լինի պահպան։ Սերս կիսեմ երեք մասի, որ ոչ մեկի չպակասի, ինչքան ասեմ, սիրտս ասել կուզի։ Ես ունեմ երեք որդի ու էլի կունենամ, և երգիս չորրորդն աղջիկ կավելանա։ Սերս կիսեմ երեք մասի, որ ոչ մեկի չպակասի, ուր էլ տանի կյանքի ճամփան, Աստծո խաչը լինի պահապան։ Բարի լույս, իմ շատ սիրելի Հայաստան, բարի լույս, իմ շատ սիրելի Սփյուռք։ Ես անչափ հպարտ եմ ձեզանով։ Ես շատ ուրախ եմ, որ յուրաքանչյուր հարցի շուրջ մենք կարող ենք համախմբվել ու այդ հարցը միայն մեր ուզած ձևով լուծել։ Այս պահի դրությամբ ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտը։ 12-ն է մարտի, առավոտ ժամը 10-ն է։ Ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտի մասին, որովհետև 36 ժամում մենք կարողացանք ունենալ մեզ պահանջվող գումարը Մյունխենում բուժում ստանալու համար, ձեր շնորհիվ։ Ես անչափ շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ, Աստված յուրաքանչյուրիդ օջախներում թող միայն ջերմություն բերի, միայն առողջություն բերի։ Ես անչափ շնորհակալ եմ փոխանցումների համար, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ֆիզիկապես եկան մեր տան մոտ ինձ տեսան, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ընդհանրապես ոչ մի բան չփոխանցեցին ու միայն աղոթեցին մեզ համար։ Անչափ շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների համար, որովհետև այդ բազմահազարանոց մեկնաբանությունները ես, կարելի ասել, մոնիթորինգ եմ արել ու որևէ վատ մեկնաբանություն ես չեմ տեսել։ Անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ դուք արեցիք ինձ համար։ Ես դա երբեք չեմ մոռանա, իմ հայ ազգ։ Եվ ձեր թույլտվությամբ կա որոշակի ավելացած Եվ ձեր թույլտվությամբ կա որոշակի ավելացած գումար, դա ձեր ուղարկած գումարն է, ու ես կուզեմ Ֆելիքսի անունից, ձեր թույլտվությամբ, ձեր անունից նաև այդ գումարը փոխանցել նմանատիպ խնդիր ունեցող երեխայի ընտանիքի, որ իրենք էլ մի ձև կարողանան մի փոքր օգնություն մենք ցուցաբերենք իրենց։ Այդ ավելացած գումարի մասին տեսանյութը ես անպայման կընտրենք ինչ-որ մի երեխայի, կփոխանցենք իր ծնողներին, ու մենք գնում ենք բուժման։ տրամադրված ենք մարտական ու հանդիպելու ենք մեկ տարի հետո արդեն ուրախ առիթներով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ ձեզ, Աստված բոլորիս պահապան։ Սիրելի հետևորդներ, քանի որ արդեն տեղեկացրեցի, որ մենք գնում ենք բուժման, ես ձեզ շատ խնդրում եմ, Ֆելիքսի ինստագրամյան էջն այստեղ թողում եմ, իրան follow եղեք, ինքը շատ ոգևորվում է ու Ֆելիքսի Instagram-ի էջով արդեն մեր բուժման ընթացքին կծանոթանաք, արդեն մեր առօրյային կծանոթանաք Մյունխենում, այնպես որ ինքը շատ ոգևորվում է, խնդրում եմ իրան follow լինեք։ Մերսի շատ։ Ինքն էլ Վարդանն է, Ֆելիքսի հալալ եղբայրն է, իմացավ, որ տենց Ֆելիքսի պատպիսչիկները շատանում են, ինքն էլ նախանձվեց, խնդրում եմ իրան էլ պատպիսկա եղեք։ Գոռ ջան, վստահ եմ ամեն ինչ լավ է լինելու։ Աստված մեծ է, մենք ձեզ հետ ենք, գրել է Վիկա Մարտիրոսյանը։ Ավելի քան երբևէ մեր ընկերներն ու սիրելի ընտանիքն այս պահին ունեն յուրաքանչյուրիս օգնության կարիքը։ Անահիտ Մանուկյան։ Եվ այսպես բազմաթիվ հայտնիներ արձագանքել են այս ցավալի լուրին։ Գոռը հայտարարեց դրամահավաք Ֆելոյի համար, Ֆելոյի բուժման համար, եւ հենց մենք գցեցինք արդեն վիդեոն, ինձ շատ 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 մարդիկ գրում են աշխարհի տարբեր ծայրերից, հիմնականում Լոս Անջելեսից, ոնց կարող ենք փոխանցել գումարը։ Մենք բացել ենք GoFundMe եւ լինքը այս պահին review-ի տակ է։ Ինձ թվում է մոտ մեկ օրվա ընթացքում կբացվի եւ ես անպայման կտեղադրեմ, բայց ամենայն դեպս ուզում եմ շատ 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 շնորհակալություն հայտնել բոլորին, որ այս պահին բոլորդ մեր կողքին եք։ Սիրելի ընկերներ, Միացյալ Նահանգներից Մանի տան տնօրենությունը նոր տեղեկացրեց եւ փոխանցեց, որ կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել Գոռ Հակոբյանի անունով ամբողջովին անվճար, առանց պահումների։ Նրանք իրենց աջակցությունը արդեն արել են, փոխանցել են եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգներում եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն աջակցելու մեր ընկերոջը, առանց պահումների կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել։ Շնորհակալություն։ Խառը ու բավականին ուշ տեսա Հակոբյան Գոռի տեսանյութը, կապված իրականում ես չգիտեի, երեկ գիշեր եմ իմացել, շատ էիդ նման ու սենց կասեմ, թե Գոռը, թե մեր կարգի բոլոր մարդիկ, մենք աշխատող մարդիկ ենք ու թվացյալ մեզ մոտ երբ որ լինում է ինչ-որ դժվարություն, լուծելի է, բայց Գոռի ընտանիքում նենց բարդ իրավիճակ է ու նենց մեծ ֆինանսների մասին է խոսքը գնում, որ զուտ աշխատող մարդու, այն որ ասում է, համար դա բավարար չի։ Իրականում շատ բարդ վիճակ է խոսքը, որտեղ երբ որ խոսքը գնում է երեխայի մասին, դա արդեն շատ հատուկ է ու այո, շատ հրաշալի կլինի, որ այդ գումարը հավաքվի ամբողջովին ու հրաշալի կլինի, որ ամենակարևորը այդ ամեն ինչը բարեհաջող ավարտ ունենա։ Թող Տիրոջ օրհնությունը լինի Ֆելիքսի ու ընդհանրապես Գոռենց ընտանիքի հետ։ Վստահ եմ, որ վստահ եմ 100% լավ է լինելու, վստահ եմ ամեն ինչ հաջողվելու է, վստահ եմ, որ մենք բոլորս են, որ ասում եմ, կպնել